Բարձր ժամը 18-ն, դուք դիտում եք Մամբեն հայերեն, տաղավարում ձեզ համար կրկին աշխատում է Անժելա Սարոյանը։ Եվ այսպես, Վրաստանում համավարակային իրավիճակ նորոցոր վատթարանում է։ Կորոնավարակակիրների թիվը եռապատկվել է։ Մեկ շաբաթվա ընթացքում վարակը հաստատվել է 7812 քաղաքացու մոտ, հետևաբար օրական ցուցանիշը գերազանցում է 1000-ը։ Վերացրել կլինիկաների դիմելությունը, բժիշկները հորդորում են քաղաքացիներին կրել դիմակ, հատկապես փակ տարածքներում և տրանսպորտում։ Օրվա քաղաքական անցուդարձից Ուզբեկստան կատարած պաշտոնական այցի երկրորդ օրն Իրակլի Ղարիբաշվին հանդիպել է երկրի վարչապետին։ Կողմերը քննարկել են երկու երկրների միջև արկա համագործակցությունը։ Հատուկ շեշտը դրվել է տնտեսական համագործակցության վրա։ Զրույցի ընթացքում նշվել է, որ վերջին տարիներին Վրաստանի ուղղությամբ զբոսաշրջային հոսքն ավելացել է։ Ընդգծվել է Վրաստանի հետ գործընկերության կարևորությունը։ Իրակլի Ղարիբաշվիլի խոսքով երկրի լոգիստիկ կենտրոնի դերը հզորացնելու նպատակով Վրաստանը մասնակցում է Բաքու-Թբիլիսի Ղարս երկաթուղու Արևելք արևմուտք բայրողու կառուցման և Սևծով Կասպյան ծովային տրանսպորտի երթուղու նախագծերին։ Իրակլի Ղարիբաշվիլին պատվիրակության հետ այցելել է բազմաֆունկցիոնալ Սառցե համալիր։ Համալիրի մասին մանրամասն տեղեկությունները հաղորդել անձամբ Ուզբեկստանի վարչապետը։ Այն նախատեսված է պաշտոնական միջոցառումների, մրցույթների, ցուցահանդեսների և համերգների անցկացման համար։ Բացի այդ, Իրակլի Ղարիբաշվիլին և Կախակալաձեն մասնակցել են Տաշկենտում Շոթարուստավելո անվան հրապարակի բացման արարողությանը։ Վրաստանի վարչապետի այցն Ուզբեկստանի Հանրապետություն նոր խթան կհանդիսանա երկու երկրների հարաբերությունների ամրապնդման համար։ Կայացած հանդիպումներն այսպես է գնահատում արտաքին գործերի նախարարը։ Իլիա Դարչիաշվիլու խոսքով այցի շրջանակներում պլանավորվել են հետագա աշխատանքներ՝ տարբեր ուղղություններով երկրների միջև համագործակցությունն ավելի ընդլայնելու ու ամրապնդելու նպատակով։ Հատուկ ուշադրություն է դարձվել Վրաստանի և Ուզբեկստանի միջև տնտեսական համագործակցությանը, որոշվել է, որ Տաշկենտում տեղի կունենա միջկառավարական հանձնաժողով ովինիստ, որտեղ կքննարկվեն կոնկրետ նախագծեր։ ԱՄՆ-ի քարտուղարության խոսնակ Ned Price-ը լրագրողների հետ ճեպազրույցի ընթացքում անդրադառնալով Վրաստանում Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարներ Արարատ Միրզոյանի և Ջեյհուն Բայրամովի հանդիպմանը և երկու երկրների հարաբերությունների կարգավորմանը նշել է, որ ԱՄՆ-ն ակտիվ դեր է խաղում այդ գործընթացում։ ԱՄՆ-ն պատրաստ է համագործակցել երկում հիմքի վրա և համախոհ գործընկերների հետ, այդ թվում ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում, որպեսզի օգնի երկրներին հասնել երկարաժամկետ համապարփակ խաղ Ղուտյանը հայտարարել է Price-ը։ Պաշտոնյան հավելել է, որ ԱՄՆ-ն ողջունում է երկու երկրների ներկայացուցիչների հանդիպումը և վերահաստատել, որ երկխոսությունը լավագույն միջոցն է Հարավային Կովկասի տարածաշրջանի համար խաղաղ ժողովրդավարական և բարգավաճ ապագային հասնելու համար։ Հիշեցնենք, որ հուլիսի 16-ին Թբիլիսիում կայացել է Հայաստանի ու Ադրբեջանի արտաքին գերատեսչությունների ղեկավարների առաջին դեմարդեմ հանդիպումը, որը հյուրընկալել էր Վրաստանի արտաքին գործերի նախարար Իլիա Դարչիաշվիլին։ Իսկ Ուկրաինայում ռազմական գործողությունները շարունակվում են։ Օդեսայի շրջանի ռմբակոծության հետևանքով վիրավորվել է 6 մարդ, այդ թվում 1 երեխա։ Դնեպր քաղաքի վրա հարթիրային հարձակումը հանգեցրել է զոհերի։ Ռմբակոծվել է արդյունաբերական օբյեկտ, որի հետևանքով մահացել է 4 մարդ։ Նախորդ 1 օրվա ընթացքում ինտենսիվ ռմբակոծության է ենթարկվել նաև Սումի շրջանը, վիրավորվել է 2 մարդ։ Պատերազմի հետազոտությունների ինստիտուտի տվյալներով Ռուսաստանը ներկայումս կենտրոնացած է Դոնեցկի մարզի Սևերսկ և Բախմուտ քաղաքների գրաման վրա։ Ինչ վերաբերում է ուկրաինական կողմի առաջխաղացմանը Խերսոնի մարզում, ապա Ուկրաինայի զինված ուժերը հարձակում են իրականացրել բռնազավթիչների զենքի և տեխնիկայի երկու պահեստների վրա։ Այսօր Փոթիում զինվորական պատիվներով հուղարկավորել են Ուկրաինայում զոհված վրացի մարտի Կախա Գոգոլին։ Առավոտյան նրա հայրական տանը տեղի ունեցել հոգեանգստի արարողություն։ Նշենք, որ Կախա Գոգոլը մահացել էր հուլիսի 10-ին վաղն առավոտյան ռուս բռնազավթիչների հարձակման ժամանակ։ Ընտանիքի հարազատների խոսքով Գոգոլը լուրջ վնասվածներ է ստացել, որոնք կյանքի հետ անհամատեղելի էին։ 47-ամյա զինվորը պատերազմի մեկնարկից 15 օր անց մեկնել էր Ուկրաինա կռվելու։ Կախա Գոգոլը կռվել էր նաև Աբխազիայի պատերազմում։ Գերմանիայի Բունդեսթագի փոխոսնակը խորհրդարանում կայացած հանդիպումների ժամանակ խոսել է Վրաստանի եվրոպական հեռանկարի և 12 կետից բաղկացած հանձնարարականների մասին։ Հանդիպումը կայացել է Շալվա Պապուաշվիլու հետ, կարևորվել է երկրների միջև սերտ համագործակցությունը և մեկ անգամ ևս հաստատվել է Գերմանիայի աջակցությունը։ Գերմանացի հյուրը հանդիպել է նաև արտաքին հարաբերությունների և եվրոինտեգրման հանձնաժողովների նախագաների հետ։ Հանդիպումը, որը փակ էր մամուլի համար, ներկա էր նաև Գերմանիայի դեսպանը։ Զրույցում անդրադարձ է կատարվել Վրաստանին Եվրամիության անդամակցության թեկնածու երկրի կարգավիճակ շնորհելուն։
Արտաքին առևտրականների ցույց։ Հավաքվածները բողոքարկել են այսպես կոչված դեզերտերի շուկայի եւ Սադգուրի մետրոկայարանի հարակից տարածքից ինքնակամ կառուցած շինությունների հերացումը։ Առևտրականները պահանջում են, որ թույլ տան իրենց վաճառել ապրանքը մինչ նոր տարածք գտնելը։ Դիդուբեի շրջանային վարչակազմից հայտարարել են, որ Արտաքին առևտրականները դեռ մի քանի շաբաթ առաջ էին նախազգուշացվել։ Հիշեցնենք, որ Թբիլիսիի քաղաքային տեղչության աշխատակիցներն այսպես կոչված դեզերտերի շուկայի եւ Սադգուրի մետրոկայարանի հարակից տարածքից հանվել են Արտաքին առևտրի համար նախատեսված ինքնակամ շինությունները։ Մաքրել են Ցաբաձեի, Թևդորե Մղվդելի, Աբաս Թումանի, Ցինա Մնձղուրիշվիլի փողոցները, ինչպես նաև Ծերեթելի և Թամար Մեփե պողոտաների հատվածը։ Տարածքը մաքրել են Թբիլիսի Սերվիսի Գրուպ ՍՊ-ի աշխատակիցները։ Եվ վերջում ծանեն ջիխայում Ամերիկայի դեսպանը ծանոթացել է USAID-ի կողմից իրականացվող ծրագրերին։ Կայացել է ԱՄՆ դեսպան Քելի Դեգնանին եւ համայն կապետարանի քաղաքապետ Գիորգի Խարչիլավայի հանդիպումը։ Զրույցը վերաբերել է նախատեսված ծրագրերի եւ ծանեն ջիխայի զարգացմանը։ Այժմ ինորությունները այսքանն էին, մենք արդեն կհանդիպենք միմյանց հետ գլխավոր թվարկման ժամանակ ժամը 20:00-ին։ Մինչ այդ ժամանակ